Մշակութային Երուսաղեմի, մշակութային անդրադարձների մասին մենք շարունակում ենք սիրելիներս մեր ուղիղ ընթացքը, քիչ առաջ խոսում ենք Աբովյանում տեղի ունեցող ակտիվության մասին, իսկ այս պահին հայ կինոաշխարհում Երևանյան կինոարտադրության մեջ է բացառիկ ակտիվություն եւ բում, որովհետեւ մենք գործ ունենք հետաքրքիր մարդկանց հետ, մեր ընկերների հետ, ովքեր ներկայացնում են Իմ խաչը գեղարվեստական ֆիլմը։ Մեզ մոտ աղավարում են դերասաններ Սարգիս Գրիգորյանը, բարի լույս։ Մեզ մոտ աղավարում է դերասան Երո Մուրյանը, բարի լույս, եւ ֆիլմի պրոդյուսեր Հրաչյա Մեսրոպյանը, բարի լույս։ Բոլորին ասում ենք բարի գալուստ մեր աղավար եւ շատ ոգևորված բացառիկ ոգևորությամբ սկսում մեր հարցազրույցը։ Եվ բացառիկ ոգևորությամբ նախ շնորհավորում թե ձեզ, ստեղծագործական ողջ թիմին, դերասանական ողջ կազմին եւ հեռուստադիտողներին եւ մեզ բոլորիս այս կարեւոր հիանալի ֆիլմի լույս աշխարհ գալու կապակցությամբ։ Հոկտեմբերի 4-ին տեղի ունեցավ պրեմիերան։ Ես բախտ ունեցա, ի դեպ, պրեմիերային հենց ներկա գտնվելու, ֆիլմը դիտելու, տպավորված, անսահման տպավորված դուրս եմ եկել դահլիճից, կարմրած աչքերով, կարմրած քթով, այսպես։ Իս ռուզանային հեշի միջ այլոց տպավորելը։ Ես այդպես եմ կարծում, նրա մարդկային տեսակը իհարկե իմանալով հանդերձ։ Բնականաբար պիտի սկզբից խոսենք ֆիլմի պատմության մասին, հասկանանք եւ սցենարը եւ դերասանների ընտրությունը, հասկանանք արդյոք շատ եղան դեպքեր, որոնք հիմք հանդիսացան սցենարի համար, դրանց տրվեց գեղարվեստական մոտեցումներ եւ այլն, ֆիլմի պատմության մասին խնդրեմ համեցեք։ Ֆիլմի ռեժիսորն է Շավարժ Վարդանյանը, ում արդեն մենք գրեթե բոլորը երևի թե ճանաչում են։ Նա 88 թվականից տեսախցիկը ուսին եղել է Ղարաբաղյան ազատագրական պայքարի այդ տարիներին, ամբողջ անցկացրել է տեսախցիկը ուսին եւ նկարահանել այդ ամեն ինչը հետագա սերունդներին փոխանցելու համար, մոտ 1200 ժամ վավերագրություն ունի։ Շատերն էլ ոչնչացվել են, չէ՞, բնականաբար։ Այո, այո, մի մասը փրկել հնարավոր չի եղել։ Այդ տարիների ընթացքում իր տեսած պատմությունների, հերոսների տպավորություններով հետագայում որոշում է սցենար ստեղծել, որի վրա Էդուարդ Խալդը եւ Շավարժ Վարդանյան միասին արդեն իրան փորձում են սցենարի վերածել, եւ մի նպատակով, որ մի օր դա դառնա գեղարվեստական ստեղծագործություն։ Նու տարիներ շարունակ այդ աշխատանքները միասին իրականացնելուց հետո Շավարժը բախտ է վիճակում, որ մենք մեր հանդիպումն է լինում, արդեն Շավարժի հետ իմ ծանոթությունն է լինում, եւ արդեն Արմեն Վացյան, Արսեն Դանիելյան սցենարիստները միանում են այս կինոպրոյեկտին, անցնում է մշակման մեծ փուլ, եւ ի վերջո 14 թվականից մեկնարկում է Իմ խաչի նկարահանումները, ունենալով երկար վերադարձ աշխատանքային անվանումը։ 14-ից 16 թվականներին նկարահանումները իրականացան շատ մեծ բարդություններով, դժվարություններով։ Բայց կարևորը արդյունքն է, ի վերջո մենք տեսանք արդյունքը վերջնական, որը իսկապես տպավորիչ էր։ Ես թերևս հիշում եմ Սարգիս Գրիգորյանի Facebook-յան էջից, Instagram-յան էջից մեծ ակտիվությամբ միշտ պոստեր էր անում Իմ խաչը ֆիլմի նկարահանումներից, եւ ես սպասումներով, մեծ սպասումներով ու ակնկալիքով հենց այդ օրվան էի սպասում, թե արդյոք խոսքը ինչի մասին է, եւ վերջում մենք տեսանք դերասանական ընտրությանը, եթե անդրադառնանք, եւ դերասաների ոգևորությանը եւ զբաղվածությանը, մի փոքր խոսենք հենց Սարգիսի եւ Երոյի հետ, ով եկել է Ֆրանսիայից։ Ինչպես ստացվեց առաջարկ, ժողովուրդ ո՞նց համաձայնեց։ Սկսի Դե նախ այս պրոյեկտը մոտ 5 տարվա պատմություն ունի։ Ես նույնիսկ անկեղծ ասեմ, այնքան երկար ժամանակ էր, եթե ուշադրի տեսնեք, հիմա ինձ նայում են, հետո 5 տարի առաջ ինձ երիտասարդ եմ եղել։ Հա, շատ ուրախացա, որ հրաչին զանգեց, ասեց վերջի նյուանսներն ա մնացի, պիտի գաս ձայնային շտկումներ կանելու, շատ ուրախացա։ Շատ ուրախացա, որովհետև 5-6 տարի առաջ սա իրոք շատ մեծ նվեր էր յուրաքանչյուր դերասանի համար, մտնել իսկականից կինո նկարահանման հրապարակ, տաղավարը, որտեղ ամեն ինչ հեքիաթ էր հիշեցնում դերասանի համար, որ ինքը երազում է այդպիսի պայմաններում նկարվի։ Ես բախտ եմ ունեցել շատ դերասաներ, ովքեր տեսել են անոնսը, անոնսից բացի ֆիլմում շատ-շատ մեծ խումբ է նկարահանված,
իմ համար դա մեծ պատիվ է եղել, ու ես հասկանում եմ, որ մենք բավականին լուրջ ֆիլմ ենք ունենալու, ու ֆիլմ, որը պետք է որ լինի ու նման ֆիլմեր պիտի շատ լինեն։ Դե երոյի հետ ծանոթացանք, իմ համար հետաքրքիր էր իր մտածողությունը, անընդհատ այսպես, դե մենք հայ դերասաներով մի քիչ ու տել խմել ցուրտ էր մսում ենք, ման երոն չէ, երոն գնում գալիս էր անընդհատ մեջ, անընդհատ մեջ, ինչ հետաքրքիր էր, ասում եմ համար լավ, էս ուրիշ դպրոց է, ինձ թվում է, ինչ անում երոն, որ մենք ինչ-որ մենք թուլացած ենք ինքն էս մեջն է։ Բայց հետո երբ նայեցի, հասկացա, որ բավականին պետք էր ինքը որ լիներ, որովհետև ամբողջ այդ բան ինքն էր տանում էլի, ու պիտի լուրջ վերաբերվեր, այսպես։ Ինչի՞ որ մենք անլուրջ ենք վերաբերվել, բայց իր լուրջությունը դե հասկանանք բժիշկ Ժակի մասին թերևս եւ հասկանանք ով է բժիշկ Ժակը, ինչ առաքելություն ուներ նա իրականում, որ եկավ միացավ այս պատմությանը։ Գիտեք ոնց, ինձ միշտ ավելի շատ հետաքրքրում են խոր հոգեբանական կոնֆլիկտներ ունեցող կերպարները, իսկ Ժակը շատ խորը, շատ հագեցած էր այդ հոգեբանական կոնֆլիկտներով, գտնվում էր խորը ճգնաժամի մեջ։ Ժակի կերպարը ինքն իրեն մեղադրում է անմեղ մարդկանց մահվան մեջ ու միգուցե հարցականի տակ դնում իր ապրելու իրավունքը մի կողմից, ու թշնամական անծանոթ միջավայրում գոյատևելու կենդանական վնասը մյուս կողմից, այսինքն շատ մեծ ներքին ու արտաքին բախումներ գոյություն ունեն։ Իմ համար ի սկզբանե շատ կարևոր է հասկանալ կերպարի էությունը, թե ով է կերպարը։ Իհարկե դրա համար ես հիմնվում եմ սցենարի վրա, բայց միայն սցենարը դա բավարար չէ։ Սցենարը դա կերպարի կյանքից ընդհանրապես մի դրվագ է, բայց ինչ է եղել մինչ այդ կերպարի կյանքում, որ իրան դարձրել է այնպիսին, ինչպիսին կա ինքը այսօր։ Դա բավական մեծ աշխատանք է, որը միգուցե հանդիսատեսը չի զգում, չի գիտակցում, չի պատկերացնում ու չգիտի, բայց ենթագիտակցորեն ինքը զգում է, ու այդ աշխատանքն է, որ կերպարին տալիս է խորություն ու ուղղություն աշխատանքի մեջ։ Շատ կարևոր է հասկանալ, որն է կերպարի աշխարհայացքը, որոնք են կերպարի արժեքները, կերպարի մոտեցումը տարբեր հարցերին։ Չէ՞ որ ես որպես Երեմուրյան ինչ-որ միջադեպի կարձագանք եմ մի ձևով, իսկ կերպարը լրիվ ուրիշ մարդ է, ու եթե չես ուզում ամենտեղ խաղալ ինքդ քեզ ուղակի տարբեր շորերով, տարբեր դերերում, պետք է կատարես այդ աշխատանքը։ Դա այդ աշխատանք ոնց որ ինքդ քո ներքինում ստեղծում ես քո էությանը զուգահեռ մի էություն, ուրիշ արժեքային համակարգով, ուրիշ աշխարհայացքով, որ հետո կամերայի առաջ դու ոչ թե քո էությունը, քո արժեքային համակարգը օգտագործես, այլ այդ մեկ այլ։ Այդ շատ հետաքրքիր ասված, ես անընդհատ մտածում եմ Երոն հայա արմատներով։ Ես ինքան էի ուզում տեսնել մի մարդ, որը հայի տեսանկյունից չի նայում, այլ արտասահմանցու երրորդ հարևանի աչքերով է նայում այս կոնֆլիկտին, ու դա իրամոթ շատ լավ է ստացվել, իդեպնորեն ես արտահայտում դրա մասին, այսինքն ես տեսա, որ իրոք ֆրանսիացի է նայում այս կոնֆլիկտին, այլ ոչ թե ինքը հայ է, ինքը կողմնապահություն անում, չէ, ես տեսա իր հույզերը կամաց-կամաց, այդ ընթացքում ինքը փորձում էր վերլուծել, հասկանալ արդյոք սա ճիշտն է, վերջում եկավ իր եզրահանգման, այսինքն ֆրանսիացի ենք տեսնում, որը գալիս է անգնում այս վայ, ու ինքը որոշում է կայացնում, որն է ճիշտ, որն է սխալ, ինչպես պիտի վարվի։ Թերևս բացառիկ եթե մեր տաղավարից այսօր հնչում են կարծիքներ արդեն հենց դերասաների կողմից, իրենք իրենց մասին, իրենց գործընկերների մասին, եւ նաեւ այսպես փոքրիկ վարպետության դաս դերասանի վարպետության մասին, թեորիապես դեռևս գովազդից հետո վերադառնում ենք ու հասկանանք տեխնիկապես ինչպես հաջողվեց դիապետելով ռուսերեն լեզվին, ռուսաց լեզվին կարողացավ Երեմուրյանը նաեւ այնպես խաղալ, որ հանդիսատեսը երբևէ չկռահի, որ նա դիապետում է հենց այդ լեզվին։ Այս անտեր պատերազմը երբ պիտի վերջանա։ Պատերազմը նոր է սկսել։ За последнюю неделю она убила 80 наших солдат. Стреляет без промаха. Пленных не берет. Ты кто? Я врач, я из Франции. Пасторин вочми пастатух чуни. Рассказывай все с самого начала, а то я тебя пристрелю. Я работал в Крестном Кресте и в составе миссии. В 91 году отправился в Баку. Немало армян спаслось. Лишь благодаря действию своих соседей. Я вывезу их.
Это невозможно. Դեր գալիս են, ուշադիր եղեք։ Դու պատրաստ ես։ Հա, հա, դու գնա, ամեն ինչ կարքինա։ Ակցիա ամո։ Вместо него вам другого передаём. Ты в Карабахе появился помимо твоей воли. Сурне, Бога нас, уертуме мес, ухаватне сенкер мес, и мартивен гес. Махапарт цимболенко, сепазам бахи, Messertum conuisse asne, samanin sambi. O sarpina davacane! Nahanjelu janaparchuka. Mer tikunkum dashtayin hospitalna. Kangnelu enk minche verch. Tesidi. Eto nasha voina. Вы когда-нибудь видели, как люди готовятся идти на верную смерть? Давид, верчатся лег мотенумен. Взяв крест, я не предполагал, что проживу с ним всю свою жизнь. И какую судьбу он мне предначертал. Мое место там, в бою. Мое дело воевать, твое лечить. Это война, Жакчан. Война всего народа. И не имеет никакого значения, сколько тебе лет. Мужчина ты или женщина? А знаешь почему? Потому что вопрос стоит так. Быть нам армянам или не быть? Շարժվենք առաջ, սիրելիներս, իսկապես հուզիչը և թեման և դերասանների կատարումները և մոտեցումը նաև այն թեմային, որը վերջին ժամանակաշրջանում շատ անդրադարձ ունենում մշակութային գործիչների և արվեստագետների կողմից, խոսքս իհարկե Արցախ պայքար կռիվ զոհ, բայց միևնույն է հաղթանակի մասին է։ Իմ խաչը ասելով, վերնագիր արդեն իսկ շատ հետաքրքիր է, որովհետև իմ խաչը այս նախադասությունը, այս արտահայտությունը, դերևս շատերս ենք անում, որ ամեն մարդ իր խաչը պիտի կրի, իր խաչը պիտի տանի, գաղափարական առումով որն է եղել մեր նշանակակետը։ Ուզում ենք դա հասկանանք, որ պատերազմում, պայքարում, կռվում, հաղթանակներում որն է յուրաքանչյուրի խաչը իրականում, ինչն է այստեղ ամենակարևորը։ Ես թերևս մի թևավոր խոսք եմ հիշում, որն էլ այսպես Կարմիր գծինման ամբողջ ընթացքում հնչում էր դերակատարների կողմից, հերոսների կողմից, ով զոհվի դավաճանը, ով զարկվի դավաճանը։ Թերևս հենց դա էլ խաչն է։ Դա իրական է, եթե մինչև վերջնա էլ եք տեսակ, որ դա իրական կադրերի վրա։ Այո, մեր խաչն է, մեր խաչը ինչն է, մեր խաչը մեր, որտեղ որ ծնվել ենք, այդ հողը պահենք, մեր ընտանիքները պահենք, պաշտպանենք մեր մայրերին, մեր քույրերին ու երբեք փորձենք չզարգվել, փորձենք… Հայ ծնվել է արդեն մեր խաչն է։ Այո, տեսեք, ամեն մի մեկնաբանություն իր խաչն էլ ֆրանսիացի է, որը պիտի հայտնվեր այդտեղ Ժակի համար։ Միգուցե իմ խաչը դա ամբողջ աշխարհին ֆրանսիացու լեզվով պիտի ասեր, որ սա ճշմարտություն։ Միգուցե իմ խաչը կարող է նաև, որ իմ պատճառով զոհվեցին այդ մայրն ու աղջիկը, ու որ ամբողջ կյանքում ես կկրեմ դա իմ սրտում, խոսում եմ Կերպարի անունից։ Իմ խաչը նաև այն է, որ ճանաչեցի այս մարդկանց ու չճանաչելով արցախյան խնդիրը, մտա այդ ամենի մեջ ու անգամ մեկնելուց հետո, որպես Ժակ ես կկրեմ դա իմ սրտում, հեռու լինելով իրանցից, կապրեմ այդ ապրումներով ու կկարեկցեմ ու…
Սա մեր իսկապես հայերի խաչն է, պատերազմը, տեսնել պատերազմը, անցնել այդ ամեն ինչի թող բով հաղթանակած դուրս գալ, չկոտրվել եւ այլն։ Բայց այս ամեն ինչը ֆիլմի խաչը փորձենք հասկանալ արդեն որն է։ Ֆրանսիացու աչքերով թերևս աշխարհին ներկայացնել, թե ինչ է կատարվել եւ դեռ ինչ պետք է կատարվի կամ ինչ է կատարվում Հայաստանում։ Հասկանանք ֆիլմի շարունակությունը ունենալու։ Ֆիլմը վերջանում է հետեւյալ տողերով, որ 1994 թվականից կնքվել է զինադադարի պայմանագիր, բայց մինչ օրս այն պայմանական բնույթ է կրում։ Ոչ պատերազմ, ոչ խաղաղություն։ Այսինքն մենք այսօր հաղթանակած բանակ ենք, հաղթանակած Հայաստան ենք, որ հաղթել ենք այդ պատերազմը, բայց փաստացի խաղաղությունը չունենք։ Ֆիլմի նպատակն է եւս մեկ անգամ համաշխարհային հանրության ուշադրությունը գրավել այս խնդրի շուրջ, որ գրեթե արդեն 30 տարի է այս պատմությունը իր հանգուցալուծումը չունի եւ կարելի է ինչ որ միտեղ նշել նաեւ որ խաղաղություն չկա, պատերազմը շարունակվում է։ Այսօր դուք շատ հետաքրքիր արտահայտություն արեցիք, դուք ասացիք, որ հայցնվել արդեն դա մեր խաչն է եւ մենք բոլորս էլ գիտենք, որ հայ ավակ սերունդը, մեր հայրերը, մեր պապերը շատ ճիշտ եւ գրագետ մոտեցում են տալիս փոքր սերունդին, թե ինչ է իրենից ներկայացնում Ղարաբաղը, ինչ է իրենից ներկայացնում Թուրքը։ Եվ այստեղ արդեն ակամայից մեզ մոտ հարց է ծնվում. Կա մի որոշ թիրախային խումբ, հասարակագրված նպատակակետ, որ մենք ֆիլմ արտադրել ենք այ հենց այս սերնդի համար, որ նրանք գան, նրանք նայեն, նրանք կկրթվեն, եւս մեկ անգամ հասկանան ով է հայը, ով է Ղարաբաղը եւ ով է Թուրքը։ Առաջերդին մեր երիտասարդ սերնդին է ուղված մեսիջը եւ ինչպես նկատեցիք, սաունդթրեքը կատարում է երիտասարդ աղջիկ 16-ամյա, ով ապրում է Հայաստանից դուրս։ Մեսիջներից մեկը նաև դա էր, որ երիտասարդ սերունդը չմոռանա այս ամեն ինչի մասին, երգի այս երգը, վաղը փոխանցի, նրան լսեն իր հասակակիցները, սիրեն նրան երգը, բայց լսելով ուշադիր, թե ինչ բառեր այնտեղ ասվում։ Մեր երիտասարդ սերունդը տեսնելով ֆիլմը հասկանա, որ տարբեր մասնագիտությունների մարդիկ, նկարիչ, դերասան, երկիչ, կապչունի, բոլորը համախմբվում են, երբ որ հարցը արդեն ազգային անվտանգությանը վերաբերվում։ Լավ էր ասած։ Բոլորը խոսել ֆիլմից, չէ՞, Երուն Կարայակերպարի մասին պատմի, ես կարող եմ ասել, որ այսպես պարզ է, որ այնտեղ կռիվ է։ Պարզ է, որ այնտեղ բոլորն էլ հերոսներ են, հայ տղերք են, որոնք գնացել են կռվելու, բայց խնդիրը ֆիլմի դուրս գալուց հետո պիտի ինչքան հնարավոր է շատ մարդ նայի, շատ երիտասարդ նայի։ Այսինքն ես կարծում եմ, որ եթե ընձեռվել է այս հնարավորությունը, ես իրավունք ունեմ խնդրելու էկրանից այն կողմ, որ մեր համապատասխան մարմինները, իշխանությունները ավելի շատ տեղ տան այն ֆիլմերին, այն ներկայացումներին, այն պրոյեկտներին, որոնք պետք են մեր երիտասարդներին ազգային դաստիարակության համար, հայ լինելու համար, իրենց խաչը հասկանալու համար, ու նույնիսկ պիտի ստիպողաբար նրանց տանել ու ցուցադրել այդ ամեն ինչ, ինչ որ փոքր երկրները, վտանգված երկրները պիտի նման պրոյեկտները նայեն պարտադիր, որոնք կապված են մեր երկրի հետ, մեր զինվորների հետ, մեր հերոսների հետ, մեր պապերի հետ, դա պարտադիր բնույթ պիտի կրի։ Ես չեմ ասում, որ ես գիտեք ինչ կա, բայց այդ ծրագիրը պարտադիր պիտի լինի, իմ խաչը, անմանների, ինչը կապված է մեր բանակի, մեր երկրի հետ, մեր պատմության հետ, մեր պապերի հետ, մեր հողի հետ, այո, իրական պատմությունները պիտի դա լինի, այն կոմեդիաներից, տարբեր ժանրերից դուրս սա պիտի ունենա նման պրոյեկտները, որոնք այդքան ֆինանսին չի տրված, փողաշխատելու չի կամ չի, դեմի չի, այլ հետակար արժեք, արժեք ինչ որ պիտի պարտադիր կերպ դպրոցներում, ամեն հաստատություններում պարտադիր կերպով լինի ծրագիր տանել, այլապես այդ բլա-բլաները սա սուտ է։ Շնորհակալություն Սարգիս հրաշալի մոտեցման համար, եւ քանի որ մեր ժամանակը ավարտվում է, շատ կարճ ընդամենը մի 30 վայրկյանում նաեւ անդրադառնանք soundtrack-ի պատմությանը, որովհետեւ ֆիլմի բաղկացուցիչ եւ կարեւոր մասն է նաեւ կազմում երաժշտությունը, որը ուղեկցում է ֆիլմին։ Երաժշտության հեղինակ, երգի հեղինակ Հայկո, խոսքերի հեղինակ Ավետ Բարսեղյան, կատարող Լիլիթ Մռավյան,
Այսքանով։ Երկը նույնպես ստեղծվել է վստահ եմ գեղեցիկ պատմությամբ եւ գաղափարապես եւ իմաստային առումով էլի գերհագեցված։ Շնորհակալ ենք ձեզ։ Ձեր ողջ թիմին մաղթում ենք հաջողություն։ Ֆիլմը թող ունենա կանաչու երկար ճանապարհ եւ լի արժանի հանդիսատես ամենակարևորը, ինչպես արդեն նշեց Սարգիսը, եւ նոր գաղափարներ, որովհետեւ ինչպես ասում եք, լավ թիմ է հավաքվել եւ արժեքավոր գործ են անում մարդիկ։ Շնորհավոր եւ շնորհակալություն եւս մեկ անգամ։ Շնորհակալություն։ Thank you.